Արև ձեզ Սարչան Սարդան եմ, արվելյան դպրոցից ինգից, 6 տարեկաներից եմ, ասոր ես ես համար կպատնեմ ճանի ռոդայի շպոտ պապը։ Պապիկի իրաթորնիկի համար պատմեր կարմիր գլխարկը, բայց ամենի շտարս է պատմում։ Կարմիր գլխարկի փոխարեն ասում էր կանաչ գլխա։ Բացաբլիթի փոխարեն տանում էր կարտոֆիլի կեղևներ։ Գալի փոխարեն հանդիպում էր ընձուղտին։ Շփոթ պապա ամեն ինչ խառնում էր իրար։ Իսկ թորնիկը միշտ իրան ուղում էր։ Ես մտածում եմ, որ պապիկին տանեմ բրիշկիր, ուղեղը ամենից սարքեր, որ շատ լավ իմանա։ Այս քյանս տեսություն։